啊，全是中国的，啊，全是中国，他们给我吃的棒棒。是是是。把这锅底塞到锅底里就好了。没事没事，吃完就走了。Նկարը ինքն հոգնած։ Բամը դա իրա։ Ձեր տեղը ստեղա, այստեղից ինչ ուզում եք արել, նկարը այստեղից արել։ Ձեր համար այս աթոռները հատուկ այս հարավորության վրա է դրել։ Ինչ ուզում եք արել, ես ունենք համստուգ ենք, որ մարդկանց ճիշտ են գրանց։ Մի ուրիշ մարդիկ եկան, անկապ քրարկեցին, ինչ։ Մենք ինչի համար ենք այդ դեր վերցկում։ Մենք ցելեմ ներկայացուցիչներս էլ նույնպես կարող ենք հասկել ընթացքը։ Այստեղ ձեր համար տեղա պատկացրած։ Սա ձեր տեղն է։ Yes, I'm not sure.